42 միլիոն դոլարի վատնում։ Աղվան Հովսեփյանի ցուցմունքից հետո նոր մեղադրանք է առաջադրվել Սերժ Սարգսյանին։ 42 միլիոն դոլարի վատնում նոր մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին Աղվան Հովսեփյանի ցուցմունքից հետո։ 42 միլիոն դոլարի ինչ անպետք զենք է ձեռք բերել Սերժ Սարգսյանի իշխանությունը, այս մասին գրում է Factor.am-ը։ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին ձեռք բերված 42 միլիոն դոլարի ենթադրյալ անպետք զինատեսակների փաստով քրեական գործ է հարուցվել։ Այս մասին Factor.am-ին փոխանցեցին գլխավոր դատախազությունից, ասելով, որ պաշտպանության և անվտանգության նկատառումներից ելնելով հավելյալ տեղեկատվություն չեն տրամադրում։ Factor.am-ին հայտնի դարձավ, որ գործը գտնվում է քնչական կոմիտեի վարույթում։ Շուտով կլինեն նոր բացառիկ մանրամասներ։ Էրիկ Մկրչյանն իր Facebook-յան էջում գրում է. Իրանը հայերից ստացված 563 000 դոլար հայտնաբերվել է Հոյիդայի օֆշորային հաշվին և չի փոխանցվել հիմնադրամ։ Պատերազմի օրերին Իրանը հայությունը 563 000 դոլար է փոխանցել Հոյիդային, ինչը չի փոխանցվել հիմնադրամին։ Կա արդյոք մեկ դաշնակցական, որ կկարողանա պատասխանել այս հարցին։ Իրանը հայությունը 563 000 դոլար է փոխանցել Հոյիդա դաշնակցական հայաստանյան կառույցին, որպեսի վերջինս այդ գումարը փոխանցի Հայաստան հիմնադրամին, ինչը չի արվել Հոյիդայի կողմից, այնուհետև իմանալով, որ իրենց ուղարկած փողը նպատակին չի ծառայել, Իրանը հայ համայնքը հետ է պահանջել գումարը։ Ռուբիկ Սարդարյանի պնդմամբ հետ է ուղարկվել միայն 100 000 դոլարը, իսկ մնացած 463 000 դոլարի ճակատագիրը անհայտ է։ Սա ուղղակի դավաճանական արարք է դաժան պատերազմի մեջ գտնվող Հայաստանի և Արցախի նկատմամբ։ Կա արդյոք մեկ դաշնակցական, որ կկարողանա պատասխանել այս հարցին։ Մեկնու մեկդ կարող եք պատասխանել որևէ ձևով, թե սա ինչ է նշանակում։ Շոկային բացահայտում, ամբողջ Հադրութի, Ջաբրայելի և Զանգելանի տրուպները սաղ իրավրա են, ով է 72 զինվորի գլուխ կերած զինվորականը։ Ով մեղավորը պետք է պատասխանատվության ենթարկվի, ես հուսով եմ, որ նման քրեական գործերով բոլորը կպատժվեն, բոլորը պետք է պատասխան տան մինչև վերջ, որ այսօր է ժողովրդին բերեցին, այսօրի հասցրեցին։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց պատերազմի ժամանակ Հադրութի և Շուշիի մարտերին մասնակցած ազատամարտիկ Ժորա Սափեյանը, անդրադառնալով պատերազմից հետո հարուցված քրեական գործերին։ Նշենք, որ երեք քնչական կոմիտեից տեղեկացրեցին, որ զինվորական քնչական գլխավոր վարչությունում քննվող քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցության ՊԲ հրաձգային դիվիզիայի նախկին հրամանատարին մեղադրանք առաջադրվել։ ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի իշխանությունը չարաշահելը, իշխանազանցությունը կամ իշխանության անգործությունը 4-րդ մասով նախատեսված հանցանք կատարելու համար։ Մասնավորապես ռազմական դրության պայմաններում զբաղեցնելով ՊԲ հրաձգային դիվիզիայի հրամանատարի պաշտոնը 2020 թվականի հոկտեմբերի 11-ին պաշտպանության բանակի հրամանատարի գաղտնի հրամանի համաձայն պարտավոր լինելով նույն օրը Հադրութի շրջանի 9-րդ կիլոմետր կոչվող տեղամասում դիմավորել և իր հրամանատարության ներքո ընդունել ՊԲ զորամասի թվով 72 զինծառայողներին ցուցաբերել է իշխանության անգործություն, անձամբ չի դիմավորել, ինչպես նաև չի կազմակերպել անձնակազմի դիմավորումը և հետագա մարտական խնդրի առաջադրումը, ինչի հետևանքով անձնակազմն իրենց տեղափոխ հող մեքենաներով նշված օրը կեսօրին հայտնվել է Հադրութի շրջանի Այգեստան գյուղի վարչական տարածքում, որտեղ հակառակորդի ռմբակոծության և դիվերսիոն գործողությունների հետևանքով մի շարք զինծառայողներ զոհվել են, իսկ մյուսների վերաբերյալ մինչ օրս տեղեկություններ չկան։ Վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Ժորա Սափեյանն ասաց, որ տեղյակ չէ, թե կոնկրետ ում մասին է խոսքը, բայց հավատում է, որ բոլոր մեղավորները պետք է պատասխան տան, իսկ թե ինչն է պատճառը, որ հրամանատարները իրենց տեղում չեն եղել, Սափեյանն ասաց, որ դա երկար քննարկման թեմա է։ Հադրութի մարտերին մասնակցած Արթուր Այվազյանը մանախ մականունով եւս մեսեջերում ասաց, որ չգիտի ում մասին է խոսքը, բայց կարծում է, որ նախաքննական մարմինը պետք է անուններ հրապարակի, որպեսի դեպքից տեղյակները կարողանան լրացուցիչ ցուցմունքներ տան այդ անձի գործողությունների վերաբերյալ։ Բացի դրանից նման անձին կաղացեի կողմից բացահայտված դեպքի մասնակից անձինք պետք է հանրային պարսավանքի ենթարկվեն։ Արթուր Այվազյանն ասաց, որ ինքը կասկածներ ունի, որ այդ բարձրաստիճան զինվորականը Կարեն Արուստամյանն է, որին պատերազմի ավարտից հետո Ստեփանակերտում զինվորների ծնողները դաժանցեցի են ենթարկել։ Ամբողջ Հադրութի, Ջաբրելի և Զանգերանի տրուպները սաղ իրավրա են, եթե հաստատվեց, որ 72 զինվորի գլուխ կերացնելը, ինքը պատկերացնում եմ, թե ինչ կարող է լինել, ասաց Այվազյանը։ Մեր զրուցակիցը նշեց, որ չի հավատում պատերազմի առանձին դրվագների քննության, առանձին քրեական գործերով դա արդյունավետ չէ, չի հավատակ, որ տենց մի բան դուրս կգա։ Մենակ Հադրութի դեպքերով 5-6 քրեական գործ կա, տարբեր քնչական մարմիններ են գործում քննում, մեկը Հայաստանում, մեկ Արցախում։ Դրա իմաստը որն է, առանձին գործեր քննել նույն դեպքի վերաբերյալ, այդ նույնն է, որ մի ավտովթարի գործը քննի համ քնչական կոմիտեն, համ ազգային անվտանգության ծառայությունը, համ ՀԿՑ-ն։ Ես չեմ հավատում, որ դրանից ինչ-որ բան դուրս կգա, եզրափակեց Այվազյանը։
Մի քանի րոպե առաջ մեզ ձեզ հանրությանը բոլորին հայտնի Անժոյի բիսետկոմ ինչ որ երիտասարդներ են հավաքվել, ես իմ ինչ որ իրենց ինչ որ ուժ են ներկայացնում, դե մեզ բոլորիս է հայտնիա, որ այդ ուժերը, այդ մոծակները, որ հայտնվել են, ինչ որ անուն են դրել, ինչ որ կուսակցություն է ներկայացնում, ինչ որ ուժ է ներկայացնում, այդ մոծակները Անժոյի բիսետկը հայտարարություն են անում, որ սեպտեմբերի 18-ին պետք է դուրս գան փողոցներ և ազատագրեն իշխանությունը։ Լատեզ ինչ են ասում, Անժոյի բիսետկը, դե մեզ բոլորիս հայտնի Անժոյի բիսետկի հյուրերը ովքեր են, 20-25 տարին երկիրը թալանած այրան ծարավ մարդասպան թալաչիների ջեբի գրպանի շնիկներն են, այսօր էլ ինչ որ այդ հետևի ջեբի գրպաների շնիկներից ինչ որ մոծակներ հայտնվել են Անժոյի բիսետկում և հայտարարություն են անում, որ պետք է ամսի 18-ից, սեպտեմբերի 18-ից ազատագրեն իշխանությունը։ Ուրեմն ես թապտ, մենք հասկանում ենք հստակ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, իշխանություն ընտրողը, այսինքն Հայաստան Հանրապետության քաղաքացին, հստակ գիտակցում է, որ ես հայ ազգից աբիժնիկները Հայաստանի Հանրապետությունը 25 տարին գերեվարած թալանչի խուլիգան մարդասպանները չեն համակերպվել իրենց պարտության հետ և սրանք Հայաստանի Հանրապետությունը թալանած, Հանրապետության թալանած փողերով, Հայաստանի Հանրապետության հարստությունը վաճառած փողերով ամեն ինչ անելու են, որպեսզի անկայուն իրավիճակ ստեղծեն Հայաստանի Հանրապետությունում, ամեն ինչ անելու են և ամեն ինչ անում են, որպեսզի լարված մթնոլորտ ստեղծեն Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն այ մոծակներ, դուք որ Անժոյի բիսետկում ասում եք, որ ամսի 18-ից սեպտեմբերի դուք պետք է ակցիաներ անեք, պետք է ցույցեր անեք, որպեսզի ազատագրեք իշխանությունը, այսինքն ում եք ուզում ազատագրեք, ում Հայաստանի Հանրապետության քաղաքացին ուզում եք ազատագրեք, մարտահրավեր եք նետում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրած իշխանությանը, Հայաստանի Հանրապետության